լրատվական ռադիո FM 106 եւ 5 Բարի օր, ինչպես միշտ այս ժամին FM 106 եւ 5 հաճախությամբ իր աշխատանքն է սկսում լրատվական ռադիոն, եթերում մեծ լրատվական թողարկումն է։ Հոսափողը մոտ Գարեգին Խումարյանն ու Յանա Շահրամանյանն են։ Այսօրվա թեմաների մասին նախ համառոտ։ Մեր ժամանակի հերոսների, համացանցում պտտվող աղջկական կռիվների ու մեր տեսակի մասին, ավելի ճիշտ մեր տեսակի ոչնչացման։ Ադրբեջանի հերթական սուտը եւ պրոադրբեջանական քարոշչության հերթական ներդրումը, ասում են Կոլումբիան ու Մեքսիկան ճանաչել են Խոջալում, ադրբեջանցիներն են ասում։ Ամեն մի առիթ բաց չեն թողնում, որպեսզի համացանցում ներկայացնեն այն գիտական աղբը, որ ստեղծում է։ Լցնովի պահպաղակի շուկան գրեթե չի վերահսկվում։ Սեզոնային թունավորումների ամենատարածված հարուցիչներից մեկը դուրս է մնում մասնագետների աշխատությունից։ Կերա ամենից լավ էր, եկա տուն ու սկսեցի հետ տալ։ Այս եւ այլ թեմաների մասին ավելի մանրամասն հենց հիմա։ Դուք լրատվական ռադիոն եք լսում։ Այս էլ քանի օր է համացանցում դրվում ու ջնջվում է այս տեսահոլովակը։ Սոցիալական ցանցերում հարևան բարեկամների տանը գրեթե բոլոր տեղերում, գրեթե բոլորն արդեն հասցրել են խոսել ու քննադատել այս եւ նախորդ երկու տեսահոլովակները։ Այստեղ հարցը ոչ թե մաս պրճկող երկու-երեք աղջիկներն են, ոչ թե այն դպրոցների անունները, որտեղ սա կատարվել է, հարցը շատ ավելի լայն է, շատ ավելի վտանգավոր։ Սա մեր տեսակի խնդիրն է, տեսակի ոչնչացման խնդիրը գուցե։ Տեսահոլովակի գլխավոր, եթե այս բառը նրանց նկատմամբ կիրառելի է, հերոսուհիներն ընդամենը 15-17 տարեկան են հավանաբար։ Այսօրվանից ուղիղ 18 տարի հետ գնանք։ Նրանք այն ընտանիքների սերունդն են, որում հայր ասվածը շաբաթը 1 տուն զանգող ու ամիսը 1 անգամ սիբիրյան խոպանից գումար ուղարկող մարդն էր։ Մայրը տարիներով ամուսնու երես չտեսած ու ամբողջ օրը սերիալներով ապրող մի կին։ Սա այն դպրոցում սովորող սերունդն է, որտեղ ուսուցիչը տանը խնդիրներ ունենալու դեպքում անասուն ու ոչխար է անվանում աշակերտին։ Այն ուսուցիչը, որ կամ տնօրենի ծանոթ բարեկամն է, հաճախ կամ էլ դպրոցում հայտնվել է ավարտելուց հետո, որովհետև այլ ավելի լավ աշխատանք ուղակի չի գտել։ Եվ վերջապես սա աղջիկների այն սերունդն է, որի միակ հետաքրքրությունը հավանաբար մոր հետ սերիալ նայելն է։ Հիշեցնենք այն մայրերի, ովքեր կյանքի վրա զայրացած հայրերին են սպասում խոպանից։ Սերիալում էլ աղջիկների երկու կերպար է ներկայացվում միայն, կամ պետք է լինես առաքինի, բայց տանջված ու տառապած, կամ չվախենանք բառից փոքրինչ ամբարոյական։ Համաձայնեք, երիտասարդ աղջիկներից քչերն են այսօր նախընտրում տանջվածի ու տառապյալի կերպարը։ Տեղի ունեցածն ու տեղի ունեցողը ամփոփում են հոգեբան Կարինե Նալչաջյանի հետ։ Դեմ եմ շատ կոնկրետացնել, արդյոք դպրոցն է մեղավոր, ընտանիքն է մեղավոր, հակված եմ ավելի լայն առումով բացատրել երևույթի արմատները։ Ընդհանրապես մեր հասարակական զարգացումների էտապում ենք գտնվում, որտեղ ես նույնիսկ օրինաչափ եմ համարում այդպիսի զարգացումները։ Ինչու՞։ Մենք շատ հաճախ խոսում ենք, լսում ենք արժեքների կորստյան մասին, չգիտեմ, ընտանեկան ավանդույթներ, ազգային ավանդույթներ և այլն։ Գիտեք, ամեն հայլափոխի վարկաբեկվում և երիտասարդ սերունդի համար, իսկ երիտասարդ սերունդը, գիտեք, այդպես միշտ միտված է դեպի փոփոխությունը։ Որոշակի տարիքում պատանիները շատ օրինաչափ ձևով ժխտողական վարք են դրսևորում բարձր սերունդի արժեքների, տեսակետների, նորմերի նկատմամբ։ Նորմատիվ վիճակ է, հա, այդ խռովությունն է, և այս տարիքի երեխաների հետ մանավանդ այնպիսի մոտեցումներ են անհրաժեշտ, որ իսկական արժեքները այս երեխաների աչքին չվարկաբեկվեն։ Ինչու միայն դպրոց, ինչու միայն ընտանիք, մեր հեռուստատեսությունը, հեռուստաէկրանը լցված է արժեքներ վարկաբեկելու փայլուն օրինակներով։ Յուրաքանչյուր մարդ, հատկապես դեռահասություն կոչվող տարիքում, պարտադիր ինչ-որ հերոս, ինչ-որ կերպար պիտի ունենա։ Գուցե նրան ավանենք մեկն, ում դուք կուզեիք նմանվել, կլինի դա հայր, մայր, մեծ քույր կամ առհասարակ հայտնի մարդկանցից մեկ։ Այսօր մենք ուզում ենք խոսել հատկապես դեռահաս աղջիկների այս կերպարի մասին։ Որքան էլ փորձում եմ մտաբերել, որքան էլ փորփրում եմ հեռուստացույցով տեսածս ու լսածս, ոչ մի հայկին չեմ գտնում, որը կարող էր մեր աղջիկների համար, այսպես ասած, մեր ժամանակի հերոս դառնալ։ Չէ, նման կանայք կան իհարկե, անկասկած կան, բայց հեռուստատեսությամբ ու տեսնել, լսել, իմանալու մյուս միջոցներով երևում ու գովազդվում են երկու տիպի կանայք միայն։ Կրկնենք, եթե առաքինի, ապա տանջված ու տարապյալ, եթե կայացած, ապա ամբարոյական։ Մեկնաբանում է հոգեբանը։
Սերիալներում ինձ հատկապես ցնցում են կանացի կերպարները։ Ուշադրություն դարձրել եք, այս ինչ կանացի կերպարներ են պրոպագանդվում։ Անկեղծ ասած, եթե դուք ինձ հարցնեք, որ սերիալը ինչ, ես չեմ կարող պատասխանել, որովհետև 1-2 րոպեից ավել չեմ կարողանում, եւ ինձ հատկապես, ինչ ասեմ, մի զզվանք են առաջացնում կանացի կերպարները, թեկուզ իրենց խոսքի ինտոնացիայով, զուտ մի դեմքի արտահայտությամբ, մուննաթի տոնով, կներեք այդ բառի համար, ուղղակի շատ դիպուկ բառ է։ Այսպես մի տհաճ հնչերանքով, այդ որ սկսում են խոսել, ես մտածում եմ, Տեր Աստված, այս ինչ կանացի կերպարներ են։ Գիտեք, այդ իդեալի որոնումները այնքան բնական են եւ այնքան անհրաժեշտ են անձի ձևավորման համար, թե տղաների, թե աղջիկների, մոդելներ պիտի լինեն։ Այդ մոդելները առկա են, թե ում վրա է կանգ առնում, սա արդեն ուրիշ հարց է։ Վերադառնանք մեր տեսանյութի կոնկրետ դեպքին։ Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը արդեն մեկնաբանել է կատարվածը։ Բարեբախտաբար դեպքը բացառիկ է և դրա համար պատասխանատու են բոլորը, ու պետք չէ մեղադրել միայն դպրոցը։ Համապատասխան մարմիններն արդեն զբաղվում են կատարվածով, հայտարարել է նախարարության հանրակրթության վարչության պետ Նարինե Հովանիսյանը։ Դպրոցը այնքան էլ վաղուց չեմ ավարտել, և բոլոր նրանք, ովքեր քիչ թե շատ կապ ունեն դպրոցի հետ, կարող են վստահեցնել, սա բացառիկ դեպք չէ։ Բացառիկ չեն այն բոլոր դեպքերը, երբ տասնյակ հազարներով դրամահավաք է լինում դպրոցում։ Բացառիկ չեն այն ուսուցիչները, ովքեր աշակերտին անասուն ու ոչխար են ասում։ Ու ցավոք, բացառիկ չեն նման երեխաները ու նման աշակերտները։ Օրեր առաջ ժամանակի հերոսի կերպարի մասին զրուցել էինք ազգագրագետ Պարուսուից Գագիկ Գինոսյանի հետ։ Նա այս կերպարը պայմանականորեն Խորան է անվանում, Խորան, որի առաջ դու ցնկի ես իջնում ու որին միշտ ձգտում ես հասնել։ Գագիկ Գինոսյանի համար այդ Խորանը, օրինակ, ասալայի վետերան Ալեքյանի Գոմշյանն է։ Ես առանձնապես Աստվածաշունչը չգիտեմ լավ, բայց այնտեղ այսպիսի միտք կա. Բազումքային ներկա և սակավեին ընտրյալք։ Շատ քիչ մարդ ունի կարիքը նման մարդկանց, և դրա համար հասարակությունը հաճախ չի ուզում նման մարդկանց տեսնի, որովհետև աննման մարդիկ շատ հաճախ հայելի են։ Հայելի մուլտֆիլմը երևի հիշում եք, հայելին հրեշը, հրեշը տեսնում, ասում են՝ «Վայ հրեշ է»։ Իրեն թվում է հայելին է հրեշ։ Բարին բարի մարդ է տեսնում, հրեշտակը հրեշտակ է տեսնում, ասում են՝ «Վայ ողորմածի քերս է»։ Մեկը հորն է տեսնում, որտեվ ինքը հոր քթից թռած էր։ Ամեն մարդ չի, որ ուզում է ինքը իրեն տեսնի։ Իրեն բացահայտող մարդու ամեն մարդ չի, որ տեսնում է, ուզում է տեսնել։ Մարդիկ, որոնք իր հոգին քչփորելուց գարշահոտ չեն առնում, մենակ երևի նման մարդիկ են։ Ալեքյանի Գոմշյանը մի անգամ համեմատության համար մի ելույթի ժամանակ իրեն ասեցի, ինքը շատ հուզվեց ու մեկ էլ նեղվեց իմ խոսքերից, ես իրեն ասեցի՝ յուրաքանչյուր մարդ խորան պիտի ունենա, որտեղ մեղքերը խոստովանի և աղոթել կարողանա խոնար գլխով։ Ես հորս կորցնելուց հետո խորան չունեմ, և ալիքինց համար խորան է։ Յուրաքանչյուր մարդով խորան չունի, ինքը կործանված մարդ է։ Երան եմ տալիս ինքս ինձ, որ ես խորան ունեմ։ Իրականում նաև նրդեի միտքը, որ հերոսը գալուց առաջ լուր չի տալիս, հերոսը չի հայտնվում խաղաղ ժամանակ, հերոսը եղայտ է գալիս վտանգի ժամանակ և լուր տալիս իր գալստի մասին։ Խաղաղ ժամանակ անգամ ինքը չի գիտե, որ ինքը հերոսը։ Շարունակում ենք թողարկումը։ Արդեն 2 օր է Համալսարանի անկյունում գտնվող փոքրիկ կրպակի կողքով Լուսինեն անտարբեր է անցնում։ Չնայած նրա այս վերաբերմունքից առանձնապես բան չի փոխվել ու կրպակը առաջվա նման մարդաշատ է։ Այնտեղ սպիտակ խալաթով բարի ժպիտով մի տղա լցնովի պաղպաղակ է վաճառում։ Մի քանի օր առաջ Լուսինեն էլ այդ տղային տվեց 150 դրամ ու վերցրեց իր ամենասիրած պաղպաղակից։ 2 ժամած Լուսինեն աչքերը բացեց ու տեսավ սպիտակ խալաթը, այս անգամ բուժ քրոջ։ Պաղպաղակից թունավորվել էր ու ջերմում էր։ Լուսինեն այլևս երբեք լցնովի պաղպաղակ չի ուտելու։ Մոտեցանք հենց առաջին պատահած խանութի մոտ գտնվող կրպակին, որտեղ մի տղա վաճառում էր լցնովի պաղպաղակ, ընկերուհիս չփորձեց, որովհետև հիվանդ էր այնուամենայնիվ, որոշեց ավելի չբարձրացնել վիճակը։ Կերա ամեն ինչ լավ էր, եկա տուն ու սկսեցի հետ տալ, ծնողներս տարան հիվանդանոց ու պարզվեց, որ թունավորումը առաջացել է հենց պաղպաղակից։ Այն մոտ թունավորումը ընդհանրապես չի եղել սրանից առաջ, իմ օրգանիզմը բավականին կայուն է։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը հունիսի 1-ից մարդու առողջության համար առավել ռիսկային վաճառակետերում պլանային ստուգումներ է իրականացնելու։ Տարվա այս շրջանում ամենամեծ սպառում ունեցող ապրանքատեսակը պահպաղակը նույնպես կլինի ծառայության հսկողության տակ։ Պլանային ստուգումների կենթարկվեն պահպաղակ արտադրող տեղական մոտ 10 խոշոր ընկերություններ, որոնք ունեն ավելի քան 70 միլիոն դրամ շրջանառություն։ Արմենպրեսի թղթակցի հետ զրույցում ասել է սննդամթերքի անվտանգության պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության
Պետության հետ կապերի բաժնի պետ Բաբկեն Պիպոյանը։ Պիպոյանի խոսքով փողոցային կրպակներում լցնովի պահպաղակի վաճառքով զբաղվողները պետք է ունենան համապատասխան փաստաթղթեր, խմբականակի փորձաքննության փաստաթուղթ և ընդհանուր վկայական։ Վկայականները Պիպոյանի հավաստմամբ պետք է փակցված լինեն պահպաղակի սարքավորման վրա։ Վկայագրի բացակայության դեպքում սպառողը իրավասու է պահանջել այն։ Այն վաճառակետերը, որոնք չեն ապահովի համապատասխան սանիտարահիգիենիկ պայմանները, կենթարկվեն առավելագույնը 300,000 դրամ տուգանքի։ Սպառողների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանն ասում է, որ հատկապես թույլ է վերահսկվում այսպես կոչված լցնովի պահպաղակի շուկան։ Բարկաստո առաջը մահազանգեր չենք ունեցել, քանի որ սեզոնը նոր է սկսվում։ Անցած սեզոնների վիճակով շատ անմխիթար է եղել, ժամկետները հստակ չեն նշվում, պետք է ես նորից եմ շեշտում, բոլորը ուշադիր լինեն։ Կատեգորիկ դեմ եմ փողոցում լցնովի պահպաղակ վաճառելու, դա պետք է լինի և սառնարանային պայմաններով, և հոսող ջրի պայմաններով, փողոցում դա դժվար է ապահովել։ Սառնարանը կա, բայց հոսող ջուրը ոչ բոլոր տեղերում կա։ Դա այդ չարիքներից և արատներից է, որը պետք է արմատախի լարվի։ Մեր քաղաքում, մեր Երևանում և մյուս քաղաքներում բավականին առաջընթաց կա։ Հիմա ես Գյումրին եմ նայում ու Գյումրին ավելի անմխիթար վիճակում է։ Բարև բոլոր նրանց, ովքեր հենց նոր են մեզ միացել, դուք լրատվական ռադիոն եք լսում, իսկ տաղավարում ձեզ համար Գարեգին Խումարյանն ու Յանա Շահրամանյանն են աշխատում։ Ասում են, Կոլումբիան և Մեքսիկան ճանաչել են Խոջալուն, ադրբեջանցիներն են ասում։ Գոլս Արմենիայի պարբերականը տեղեկացնում է, որ անցյալ տարվա դեկտեմբերի 20-ին Ադրբեջանի արտգործնախարարությունը հաղորդագրություն էր տարածել, թե իբր Կոլումբիայի և Մեքսիկայի սենատները ճանաչել են Խոջալուում կատարվածը որպես ցեղասպանություն, ինչից հետո ադրբեջանական մամուլը ողողվեց տեղեկություններով այն մասին, թե երկու լատինամերիկյան երկրների օրենսդիր մարմինները Խոջալուի դեպքերը որպես ցեղասպանություն ճանաչող բանաձևեր են ընդունել անգամ։ Այս առիթով թերթը սկսեց իր սեփական փոքրիկ հետաքննությունը։ Խմբագրությունը հարցումներ ուղարկեց Մեքսիկայի և Կոլումբիայի սենատներ և այս օրերին ստացել է սպասված պատասխանը։ Մեխիկոյից հայտնել են, որ 2011 թվականի դեկտեմբերի 8-ին սենատն ընդունել է շատ զգուշավոր և ընդհանուր ձևակերպումներ պարունակող մի բանաձև, որում Խոջալուի վերաբերյալ կիրառվել է այսպես կոչված Խոջալուի ցեղասպանություն ձևակերպումը, որի նպատակն է շեշտել, որ դա ընդամենը հակամարտող կողմերից մեկի դիրքորոշումն է։ Ինչպես նշում է թերթը, Կոլումբիայից իրենց հարցման վերաբերյալ էլ ավելի զարմանալի պատասխան եկավ։ Պարզվում է, որ Կոլումբիայի սենատն առհասարակ որևէ բանաձև չի ընդունել, այլ պարզապես ելնելով դիվանագիտական էթիկայից համաձայնել է լսել Ադրբեջանի դեսպանի զեկույցը Արցախյան հակամարտության մասին։ Ներկայացնելով այս ամենը, թերթը փաստում է, որ արտաքին քաղաքականության վրա ծախսվող նավթադոլարներին այսուհետ միանում է նաև Ադրբեջանի արտգործնախարարության բացահայտ դիվանագիտական սուտասանությունը։ Ադրբեջանի սուտ ասելու տեխնոլոգիաների մասին պատմում է Երևանի պետական համալսարանի հայագիտական հետազոտությունների ինստիտուտի գիտական քարտուղար Մհեր Հովանիսյանը։ Այսօր մենք երկու հիմնական հարց ունենք։ Առաջինը դա հայագիտության պատշաճ ներկայացվածության խնդիրն է, որը ուղղակիորեն կապված է հակահայ, այսպես ասած, չակերտավոր գիտական տեղեկատվության քարոշության հետ, որտեղ ցավոք սրտի մեր հարևանները, մասնարարպես թուրքական և ադրբեջանական կողմը, ամեն մի առիթ բաց չեն թողնում, որպեսզի համացանցում ներկայացնեն, հրապարակեն այն գիտական աղբը, որ իրենք ստեղծում են և փորձում են ուղղակի շատ դեպքերում նույնիսկ զավեշտ առաջացնել, ասնող այսին նյութեր տեղադրել, որ ամենամիջին կարգի գիտնականների համար արդեն այդ խնդիրները վաղուց իրենց պատասխանները ստացել են, ավելի մեծ լսարանի համար, որը տեղյակ չէ այս խնդիրներին, լսում է, ասենք, Ղարաբաղյան հիմնախնդրի մասին կամ ցեղասպանության մասին, հա, եւ պարզապես ասենք, որոցը մի օտարազգի, եթե վերցնենք, նա նստի եւ որոնման դաշտում փնտրի ինչ որ մի նման արտահայտություն, որոշակի արդյունքներ ադրբեջանական ու թուրքական առաջ գան, նա պարզապես կարող է շատ հեշտ ազդեցության տակ ընկնել և զոհի կարգավիճակում տեսնել թուրքական կամ ադրբեջանական կողմին ու ասել, այս հայերը այս ինչ են անում, այնինչ իրականում, ովքեր են զոհերը։ Արևմտյան Հայաստանի Վան քաղաքում մի յուրօրինակ կենսաբանական երևույթ է տեղ ունենում։ Փաստորեն քաղաքում տեղի ունեցող երկրաշարժերը բացասաբար են ազդել ինչպես մարդկանց, այնպես էլ կենդանիների վրա։ Մասնավորապես վանակատուներն այդ պատճառով դեպրեսիայի մեջ են, հայտնում է թուրքական դողան գործակալությունը։ Նախորդին Վանի 5 հարկանի շենքերից մեկի տանիքից վանակատուն ցած է նետվել, սակայն միայն ոտքն է կոտրել։ Նրան տեղափոխել են Վանի անասնաբուժական հիվանդանոց։ Տեղի համալսարանի անասնաբուժական ֆակուլտետի պրոֆեսոր Աբուզեր Թաշը մեկնաբանելով տեղ ունեցածը ասել է,
երկրաշարժերի հետևանքով կատուների մոտ հոգեկան խնդիրներ են առաջացել։ Հենց այդ խնդիրների պատճառով, երբ նրանք երկար ժամանակով փակ տարածքում են ստողնում, նրանք սկսում են անհանգստանալ։ Սա մեզ մոտ գրանցված առաջին դեպքը չէ։ Երկրաշարժից հետո շատ կատուներ են իրենց նետել բարձր տեղերից և վիրավորվել են, ասել է պրոֆեսորը։ Մեկ այլ դեպքում Փամուկ անունով երեկամյա կատուն կրկին ցած են ետվել 5-րդ հարկից և վնասված ոտքով տեղափոխվել անասնաբուժարան։ Պրոֆեսորը վանա կատուներ պահող ընտանիքներին խորհուրդ է տվել ավելի ուշադիր լինել իրենց կենդանիների նկատմամբ։ Իրականում ամեն բան այսքան միանշանակ չէ։ Վանա կատուն Թուրքիայի համար պարզապես կենդանատեսակ չէ, սա բիզնեսաներու արտակարգ հնարավորություն է։ Մեկ կատվի գինը հիմնականում տատանվում է 5,000-ից 6,000 եվրոյի սահմաններում։ Սա կոպիտ ասած կենդանու գինը բարձրացնելու մի տարբերակ է, այսպես է կարծում հայաստանյան վանակատու հասարակական կազմակերպության նախագահ անասնաբուժ Իրինա Թադևոսյանը։ Թվում է, դա արվում է էլի նրա համար, որ հիմա իրանք զանգվածային ինչ-որ ինքնասպան են լինում եւ այլը, որ էլի այդ գինը, ճիշտ է, ես հասկանում եմ, որ կենդանիները շատ զգայուն են երկրաշարժի նկատմամբ, բայց ոչ տենց էլի, հայերի համար հիմա արի մտան Հայաստանը դարել է ቱրիզմի շրջան, այդ երկրաշարժն էլ մի քիչ իրանց վիճակը փոխացրեց, որտեղ ես էլ էի այնտեղ վանում, մարդիկ վախենում են հիմա, որ այնտեղ երկրաշարժը եղել չեն գնում, ու քանի որ վանակատուները հիմա վտանգի տակ են, հայերն են լացակումած գնում են դերից այդ կատուներին, խաչել, որ իրանց վերցնեն, գնեն, որպեսզի իրանք այդ զանգվածային ինքնասպան չլինեն։ Վանակատու ընդհանրապես այնտեղ չկա, որովհետև դա բուծված կատույա, դա բուծված թուրքերի կողմից կատույա, որը վանի արունի իհարկե ունի, բայց զտարում վան չի, մոտ օրինակ սա բոլորը զտարում վան են, ու այն կատուները վանից չեն։ Իսկ հիմիկվա վանակատուները, դա բուծված կատուներ են, հայերն են գնում 6,000 եվրո տալիս են, որ մի հատ գիբրիդ կատու վերցնեն, որը շատ հիվանդ է։ Կատուների այս տեսակին և նրա հետ կապված բիզնես նախագծերին կանդրադառնանք մեր հաջորդ թողարկումներից մեկում։ Մի քանի օր առաջ ձեզ պատմել էինք գյումրեցիային 17 ընտանիքների մասին, որոնք բյուրոկրատական մի սխալի պատճառով դուրս էին մնացել բնակարանաշինարարական ծրագրից։ Կադաստրի պաշտոնյան սխալմամբ գրել էր, թե նրանք Երևանում բազմաթիվ բնակարաններ ունեն և այդ պատճառով իրենց Գյումրիում տուն չի հասնում, այսինքն նրանք պետք է տնակներում շարունակեին ապրել։ Այս առիթով Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպությունը բացնամակ էր հղել Հայաստանի վարչապետին՝ վիճակահանությունը վաղն է տեղի ունենալու։ Այս 17 ընտանիքները վերջապես վերականգնել են մասնակցության իրենց իրավունքը, մեզ է միանում Շիրակ կենտրոն կազմակերպության նախագահ Վահան Թումասյանը։ Նախասել, որ հարյուրավոր նման ընտանիքներ կան, բայց մենք խոսել ենք 17-ի մասին, ովքեր պետք է մասնակցեին միջակայանությանը։ Փաստորեն իրենք չկարողացան երկրորդը ճշտել այդ տվյալները, բայց բնակարանների պաշտպան հանձնաժողովը և քաղաքաշինության նախարարը որոշում կայացրեցին, այդ ընտանիքներին ներգրավեցին բնակարանների պաշտպան միջակայանությանը, այսինքն բնակարանները կստանան այն պայմանով, որ եթե հետագայում առաջիկա 3-4 ամսվա ընթացքում ստիպեն տվյալները և պարզվեն, որ իրոք ունեն, պատրաստված է, ես բոլոր ընտանիքներին ելեն դեպքում ստաս վիճակը, նրանք միշտ տնակ չունեն, ու մնացածում են։ Բայց եթե հետագայում ստուգվի միջև բանալիների հանձնումը սեպտեմբեր-օկտեմբեր ամիս, որ իրոք ունեն բնակարաններ, բնական հատկացնելու մասին որոշումները կվերանայվեն։ Մեզ հաջողվեց կապվել նաև ընտանիքներից մեկի հետ, որի անդամ Արմեն Խաչատրյանը կադաստրի աշխատակիցներին մի հետաքրքիր երկընտրանքի առջև կանգնեցրեց. «Կամ թույլ տվեք մասնակցել վիճակահանությանը, կամ տվեք ինձ Երևանի կենտրոնի իմ անունով գրանցված այն 3 բնակարաններից գոնե մեկը, որը ձերիս սխալի արդյունքն է»։ Շատ ծանր պայմանի մեջ եմ, ունեմ հաշմանդամ մեր, երկրաշարժից հետո ապրել ենք Ավտոկայանի գարադոկում, Գյումրի չայի բերանում։ Կադաստրի տվյալներով ձեր վրա ինչ գույք է գրանցված Երևանում։ Երեկած սեփականություն կա Երևան քաղաքում, որը մենք ինտերես չենք ել, թե դինք ինչ տուն է, ինչի համար։ Եթե ես տուն ունեմ երեկած Երևանում, չեմ Ավտոկայան չերի բերանը ապրում։ Ես նույնիսկ ասացել եմ, ես համաձայն եմ Մուսիտանի ներնի պետությանը իմ երեկած տունը տան Երևանի ինձ։ Եվ այս թողարկման վերջին լուրը, նախորդային Սարդարապատի հուշահամալիրում ազդարարվեց գարնանային զորակոչի սկիզբը։ Նորակոչիկները ծառայության մեկնելուց առաջ ծաղիկներ դրեցին Արցախյան ազատամարտում զոհվածների հիշատակը հավերժացնող խաչքարին։ Բարի ծառայություն զորակոչվողներին, համբերություն ծնողներին ու հարազատներին, երկու տարին այնքան արագ է անցնում։ Այսքանը, իսկ Մանկյան Աշխրամանյանն ու Գարեգին Խումարյանը ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Հաջողություն։